Ok. Ամբաստանյան, ռուսական դատավարության օրենսգրքի համաձայն, դատավճիրը կողմերը լսում են հոտրկաց կանգնած, դուք դատական նիստ եք խանգարում, նախազգուշացնում եք, չկանգնելու դեպքում կերածվեք դատական նիստի դարձից։ Դեհապոխության կերածված է դատական նիստի դարձից, դարձ խախտելու համար։ Դատավճիր Հանուն Հայաստանի Հանրապետության։ Հանրապետության Դյուրեղյանը մեղադրվում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 243-րդ մասով և 214-րդ մասով։ 2014 թվականում 14-ի որոշմամբ Հայկ Արմենակի Դյուրեղյանի նկատմամբ որպես խախտման միջոց են գրվել կալանավորումը։ Ղեկավարելու Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 116-169-169-ը 365-387-368 վաստերով դատանը վճռեց։ Հայկ Արմենակի Դյուրեղյանը ներկայացրել ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 316-22 մասով և 254-24 մասով։ Հայկ Արմենակի Դյուրեղյանին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 316-22 մասով դատապարտել ազատազրկման 7 տարի ժամկետով։ Հայկ Արմենակի Դյուրեղյանին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 384-24 մասով դատապարտել ազատազրկման 5 տարի ժամկետով։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 66-22 սահմանված կարգով նշանակված պատիժները մասնակցելու գումարելու միջոցով Հայկ Արմենակի Դյուրեղյանի նկատմամբ վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 9 տարի ժամկետով։ Հայկ Արմենակի Դյուրեղյանի պատիժը սկիզբ հաշվել 12/02/2014 թվականից։ Հայկ Արմենակի Դյուրեղյանի նկատմամբ դրված խափանման միջոց կալանավորումը թողել ամփոփող մինչև դատավճիր օրինական ուժի շնորհիվ։